Հակոբ Հակոբյան երկաթե երկեր ցուցահանդեսի բացումը Գաֆեսչյան արվեստի կենտրոնում տեղի է ունեցել մարտի 26-ին։ Ցուցադրությունն առաջին անգամ ի հայտ է բերում քանդակի որպես առանձին գեղարվեստական ուղղության զարգացումը Հակոբ Հակոբյանի արվեստում, ներկայացնելով արվեստագետի եռածավալ հորինվածքների լայն ընտրանին։ Այն ընդգրկում է 62 քանդակ, ստեղծագործական բոլոր շարքերից, մարդակերպ և կենդանակերպ ֆիգուրներ, թեմատիկ աշխատանքներ։ Արվեստագետի գլխավոր թեման մարդն է, նշում էր Հակոբ Հակոբյանը։ Հարթաշուրթերի, ակցիաների, մկրատների, բժշկական գործիքների տարատեսակ համակցումները ծնունդ են տվել Հակոբյանական նոր կերպարների։ Գաֆեսչյան արվեստի կենտրոնում Նիկոլ Աղբալյանի անվան դպրոցի աշակերտներն են։ «Ստեղծիր քո պատմությունը» այսպես է կոչվում կրթական ծրագիրը, որի շրջանակում երեխաները բացահայտում են, թե ինչպես հասարակ առարկաները կարող են վերածվել ֆիգուրների և զարգացնում են իրենց երևակայությունը։ Տվյալ այս ցուցադրությունը Հակոբ Հակոբյան երկաթե երկեր առաջին անգամ բացահայտում է վարպետին որպես քանդակագործ, որտեղ մենք իրեն գիտենք որպես նկարիչ, սակայն դեռևս անցած դարի 80-ական թվականներից Հակոբ Հակոբյանը սկսել է զբաղվել քանդակագործությամբ, եւ երեխաների համար դա բացահայտում է ինչպես ինքը Հակոբ Հակոբյանը, այնպես էլ իր քանդակները, որ երեխաները կարող են տեսնել, որ սովորական աշխատանքային գործիքները, ակցիաները, մկրատները կարող են վերածվել արվեստի գործերի։ Այնուհետև աշակերտները տեղափոխվեցին ստեղծագործական սրահ, որտեղ տարբեր իրերից փորձեցին հակոբյանական սկզբունքով պատրաստել մարդակերպ կամ կենդանակերպ ֆիգուրներ։ Երեխաները փոքրիկ արխիվներով հին իրեր էին բերել, որոնցից իրենց երևակայությամբ փոքրիկ քանդակներ պատրաստեցին։ Ես հիմա պատրաստում եմ հսկա, որը նայում այս ժամանակին և անհամբեր սպասում է թերթ է գնալ ուտում։ Ժամացույցը, որը կպցնել եմ այստեղ, և նայի ժամանակին։ Եվ տեսնի, թե երբ է ավարտելու պատերազմը։ Ես փորձում եմ պատկերել Սալվադոր Դալի կնոջը Գալային, նա արվեստագետ է եղել, էլի նկարիչ քանդակագործ, բայց նրան այն ժամանակ չեն ընդունել որպես կին արվեստագետ։ Երեխաները ծրագրից շատ էին տպավորվել, զարմացած են, որ հասարակ գործիքները կարող են կենդանություն ու շունչ առնել։ Ինձ էլ շատ բաներ հետաքրքրեց, օրինակ այնտեղ մի հատ ակցիաներով սարքած մարդուկ կար, որը համբուրվում էին, դա շատ հետաքրքիր էր։ Ընտանիքը դուր եկավ, երեխան, մայրը եւ հայրը, որ մայրը ուսին էր թեքվել հայրի, իսկ երեխան տակը կանգնած էր, դա էր ամենաշատը դուր եկել։ Ամեն մի տարական իրի մեջ տեսնել հոգի, մարդ, կենդանի, ուղղակի զարմանալի է։ Բացի դպրոցական այցելություններից կազմակերպվում են նաև ընտանեկան կրթական ծրագրեր։ Ծրագիրը Գաֆեսչյան արվեստի կենտրոնում կիրականացվի նաև գալիք ցուցահանդեսների ժամանակ։ Մասնակցությունն անվճար է, պարզապես պետք է նախապես գրանցվել և վայելել ստեղծագործական մթնոլորտը։ Մարինե Քոչարյան, Գուրգեն Ջանիպեկյան, Մշակութային ազդագիր։